Մինչ ամերիկյան նահանգների ղեկավարները վիճում են կարանտինային միջոցառումների չեղարկման անհրաժեշտության և ժամկետների շուրջ, երկրով 1000-ավոր մարդիկ անցած հանգստյան օրերին տնտեսությունը վերագործարկելու, սահմանափակումները մեղմացնելու կոչերով փողոց են դուրս եկել, վանկարկելով բացել երկիրը, ազատագրել նահանգը, թվերը ստում են ապրիր ազատ կամ մահացիր։ Այս գործողություններն արդարացված է համարում նախ և առաջ նախագահ Դոնալդ Թրամփով, նախորդին մեկնաբանելով բողոքի ակցիաները չի թաքցրել իր աջակցությունը, այդ մարդիկ իրավունք ունեն իրենց կարծիքն արտահայտելու և իմ կարծիքով նրանք շատ պատասխանատու մարդիկ են, հայտարարել է Թրամփը։ Ցուցարարները նահանգային իշխանություններից պահանջում են հետևել նախագահ Դոնալդ Թրամփի ներկայացրած եռակայ ծրագրի դրույթներին, որի նպատակն է կորոնավիրուսի դեպքերի նվազմանը զուգահեռ վերադառնալ բնականոն կյանքի։ Սպիտակ տան ղեկավարի առաջարկի առաջին փուլը ենթադրում է ռեստորանների, մարզասրահների վերաբացում, ապա դպրոցների ուսումնական հաստատությունների ճամփորդությունների վերսկսում, երրորդ փուլում արդեն կվերացվեն բժշկական տեսանկյունից խոցելի խմբերի նկատմամբ սահմանափակումները։ Նախագահի այդ առաջարկները, սակայն, լուրջ ազդեցության է արժանանում մի շարք նահանգապետերի կողմից, որոնք առայժմ չեն ցանկանում չեղարկել կարանտինային միջոցառումները, պնդելով, որ այդ քայլերը կարող են հանգեցնել վարակի տարածման երկրորդ տալիքի։ Բացի այդ, մի շարք նահանգապետեր Թրամփի վարչակազմից պահանջում են բավարար միջոցներ հատկացնել թեստավորման ծավալները մեծացնել համար, ինչը թույլ կտա ավելի հստակ պատկեր ունենալ սահմանափակումները մեղմելու դեպքում։ Նախագահը 15 անգամ ասել է, ամեն ինչ կախված է նահանգապետերից, ամեն ինչ կախված է նահանգապետերից, ամեն ինչ կախված է նահանգապետերից, և դրանից հետո նրանք ցանկանում են ընդունել օրենք, որում նահանգներին, գիտեք որքան են հատկացնում, 0, հայտարարել է համաճարակի էպիկենտրոն դարձած Նյու Յորքի նահանգապետ Էնդրյու Քուոմոն։ 330 միլիոն բնակչություն ունեցող Միացյալ Նահանգներում մինչ օրս իրականացվել է միայն 4 միլիոն թեստավորում, իշխանությունները հայտարարում են առաջի օրերին օրական թիվը մինչև 100 հազարին հասցնելու մտադրության մասին։ Մինչ այդ կորոնավիրուսով վարակվածների թիվը Միացյալ Նահանգներում հասել է 750 հազարի, զոհվել է ավելի քան 40 հազար մարդ։ Մասնագետների գնահատմամբ այստեղ վարակի տարածումը դեռևս չի հասել գագաթնակետին։ Համաճարակի տարածումը զսպելու նպատակով մոտ 1 ամիս է տնտեսությունը հարկադիր պարապուրդում է, ինչը հանգեցրել է տնտեսական աննախադեպ ճգնաժամի։ 1 ամսվա ընթացքում Միացյալ Նահանգներում գործազուրկների թիվը 1.700.000-ից հասել է 22 միլիոնը, ինչը կազմում է Միացյալ Նահանգների ողջ աշխատուժի 13%-ը։ Պաշտոնական տվյալների համաձայն սա գործազուրկների թվի ամենամեծ աճն է Միացյալ Նահանգներում 1967 թվականից ի վեր։ Տնտեսական վնասները մեղմելու նպատակով անցած ամիս ամերիկյան կառավարությունը 2.3 տրիլիոն դոլար է հատկացրել, ինչը սակայն բավարար չեղավ։ Դեմոկրատներն ու հանրապետականներն այժմ փորձում են համաձայնության հասնել համաճարակի հետևանքով ամենաշատը ուժած փոքր բիզնեսին առանձին ֆինանսական օգնություն հատկացնելու փաթեթի շուրջ, ինչպես հայտարարել է նախագահ Թրամփը, ըստ ամենայնի այդ հարցով վերջնական համաձայնությունը կլինի այսօր, խոսքը 250 միլիարդ դոլարի մասին է։